տոնական օրերին վրիպեց Թրամփի արած մի կարևոր հայտարարությունը, բայց Թրամփը հայտարարեց, որ ես լուրջ ճնշում եմ գործադրել հայ-ադրբեջանական խաղաղության հասնելու համար։ Հարց՝ ում վրա է եղել այդ ճնշումը, Հայաստանի վրա է եղել, Ադրբեջանի վրա է եղել, այսինքն սրանք հարցեր են, եւ այդ ճնշման գինը ինչ ա եղել, ով ա ինչ զիջել, ով ա ինչ զոհողությունների գնացել։ Համենայն դեպս տպավորությունս Ալիևի վերջին ասուլիսից այն էր, որ չի զիջել ոչինչ Ադրբեջանը, եւ 2 օր առաջ էլ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանի հայտարարությունը ադրբեջանա-ամերիկյան հարաբերությունների եւ մեր տարածաշրջանում իրենց սահմանած հիմնական խաղի կանոնների մասին, ես տպավորություն ունեմ, որ այդ ճնշումը հերթական անգամ եղել է Հայաստանի վրա։ Ահա այս խնդիրները, այս ռազմավարական անվտանգային խնդիրները օրակարգ բերելու, սրանց չեզոքացնելու ուղղությամբ աշխատելու փոխարեն Նիկոլ Փաշինյանը զարթնում է ու սկսում է սենց սրտիկներ հղել 3 միլիոն վարչապետերին, որոնց իրականում ինքը չի սիրում եւ որոնց առջեւ իրականում ինքը չի խոնարհվում։